Ժողովուրդ ջան, այսօր 2022 թվականի բարի երկուսն են։ Այս տարվա մեջ մեր առաջի վիդեոն է։ Մենք մուշ ենք, մուշի ճամպի վերա ենք, ավելի շուտ քաղաքից եկանք հետևությամբ։ Որոշեցի այսօր այս կողմերը նկարեմ։ Մուշ չեմ մտնի այսօր, մուշը երևի ամառ են, չնայած ես ամառ նկարել եմ, մեկ հանի մատ կարեր կա։ Ուստի որոշեցի այս ճամպով երթանք դեպի քաղաք։ Այսիկ ես ես զաբորնոր քաշած է բան, բան է, զատաշտ է, ստեղ էլ մեկ է բան է, մարզադպրոցը որն էր Արտուր Ալեքսանյանի անվան մարզադպրոցը, հին կոմերն է, չէ, ես տեղաներն էր օլիմպիական մարզադպրոց կսարգին, անե շենքն էլ տեղ կզգացի, որ հետաքրքիր որակի շենքեր են կզգակ, ես երանգյունա գայդա, սեղանա գայդա ավել շուտ, մի վերերք ես չխբերես չխնդակ, թե սեղանի երանգյունը չի տարբերես, կապես սովետական կրտություն ստացած մարդիկ մենք չում տարբերվին գել է, թետև ծունկ ու կա, հել ես երվերաշարից հետո մենացած շինարարական աղպակույտերը հել գոյություն ունի։ Ես ճամպով կերտանք դեպի կատի գործարան, առաջվան կատի գործարան, առանձնապես նկարելու բան չկա էլ, ես տարածքը պրոստը ճամպենք է նկարեմ, որ տեսնենք մահակին բարեկարգ ճամպային էր, մեր մտարի կարստեղ ասֆալտը ես էլ շենքերը, ենք կատի գործարանի հետևի շենքեր մենք չենք սանք, այլ էին նարգանի շենքեր էին, ես երկրաշարժից առաջևա շենքեր էին, հետո ուսիլի տերան է շենքերը, ես մեկ հանի մատը մնացել էր, շենքեր ուսիլի տերեցին, այկ ակնդիրներից մեկը կոմենտարի էր գրել, մեկ ընդմեջ թուրքերեն բառեր կօգտագործեմ, ժողովուրդ ջան, ես հայերեն շատ լավ գիտեմ, պրոստը մեկ-մեկ ուզեմ մեկնաբանությունները լեննագանի բարբարով ունենեմ, իսկ լեննագանի բարբարի առհասարակ, ասենք բարբարների մեջ շատ թուրքական բառեր կան, պարսկական, լինելով երկար ժամանակ այդ պետությունների լեզվի տակ չէր կրնայել, իրանց լեզուն չներթապանձ էր մեր լեզվի մեջ, դոր համար չիտեմ էլի, մեկ կողմից գրական հայերենով խոսալն է ճիշտ, այդ ես դեպքում երևի բարբարային բառերն էլ օգտագործել է ճիշտ, երևի թե պետք է ֆիլտրաց լինի, աշխատենք թուրքական բառերի տեղը համապատասխան հայերեն տարբերակներ օգտագործենք, մի խոսքով ինչի համար դուսեցի, հա ինչի համար ձեզ ճամպես դեպի թուրքի մայլա է, հիմի այդ մայլանը թուրքի մայլա է, ուզենանք թե չուզենանք Վովա Վարդանովի պես ես կստաց իրան շատ կարգեմ էդ մարդուն ու ոմակա ազմակերբությունը, դիկ իմ անձնական կարծիքս ես եմ ձեզի, չեմ պանեն է էլի,
հարցիկս Ղովա Վարդանովը նա ադրբեջանցի բառը չի օգտագործել, ասում էր մեր Սկասպյան արևանները։ Այսինքն օգտագործելով չսիրած բառը, նաև ինչ որ ձևով պետք է մատնացուցի դե ու մասին է խոսքը։ Մի թուրքի մայլի, եթե թուրքի մայլա չսենք, ինչ չսենք։ Կարելի է ասել մեր Սկասպյան հարևանների նաճանիկների անունով մայլին։ Այդպես ժողովուրդ ջան, ծախից Ալիգոնների չաստի ադերն է։ Սվել են բաս են բացել։ Արջևում ինֆեկցիոն հիվանդանոցն է։ Թեքվինք դեպի Շիրակացի փողոց։ Շիրակացի փողոցը ես վերջի գալուստ է ահակին նգարել եմ։ Այս անգամ էլ նգարենք, քանի որ մեր ճամփի վերին է։ Դե գիտեք, այսօր ինչքան կուզե քիչ, բայց քանի որ կարգ է, մարդիկ կերտան իրար տուն շնորհավորելու միմյանցնորդ տարին, շատ անգամ մարդիկ բողոք ենք էտ սովովիտից, բայց եկեք նաև մատնանշենք, որ շատ անգամ մենք մարդկանց ինմինը տարին մեկ կտեսնենք, այդ նոր տարին, այդ էլ որ չէ ունի, մարդիկ իրար երես վաբշե չեն տեսնի, հարազատները գմորացվին, ձեր տալ կալը վաբշե գգորի, լոր համար առանց վանատիզմի, սպեսաց, բայց երևի լիք սիրուն ավանդույթ է, ես չիլ եմ արդասամաններում ընդպես պան, այդ ավանդույթ է պապան եք կդը չէ, շատ հավանական է որ ոչ, որովհետև երգրները որտեղ որ ես կեղնիմ, նկատեմ գոր մարդիկ մեն որ տարին է հավաքվինգը գիշեր է, բրջոմ ոչ դեմ եկիմ տուն, այլ ռեստորան ինչ որտեղ ուտեն խմեն եվրոպական ձևով ու վսյո, որ տարին բրծավ կարող եվ այդ տարբերակն է ճիշտ, կարող է Մանուկյան խաշմերուկը, ծախով կերտանք դեպի հրապարակ, սիկ առաշվա ասարգանի շենքի տեղը կարուսած շենքն է, հնագան է, նման չէ ոչ մի ձևը, ոչ արխիտեկտուրան, ոչ ճարտարապետությունն է, այսպես ասած, ոչ ձևը, նաև տեղն է, էլի Մելքոնյան, Տիգրան, Աբգարյան, տղեկի նգարները, Աբրիլյան, մեր տղեկի, երաս տղեկի պատկերները, ես ժամանակին սել եմ, վերոլիկներից մեկի մեջ կուզեմ կրգնել, որինակ ես դիկ շատ հետաքրքիր ու ճիշտ սովորույթ կկրնին, որպիսի տղեկի անունները, տեսքերը հավերժ ասվին շենքերի ֆասադներին, կողքերին, առաջ երտին դիք ինչ-որ ֆիշկա կեղնի, որը մեր Սկասպյան հարևանները շատ շուտ ընտորինակ են գիլ, այս սովորության էլ է, մյուս կոմից էլ պասիվ հիշեցում էլի մեր ճայելներին, որպեսի իրանց դեմքերն ու անունները չմոռացվեն, ապախանով ժողովուրդ գիշնինք դեպի ճերմակ հիվանդանոց,
որը այլևս գոյություն չունի, դատարես գոյություն ունենալուց, բայց շենքը մնական, հավանաբար մեկն ու մեկը բառն է ու պիտի սարքի խանութ երևի, որտեղ այսօր ենական բոլոր հիվանդանոցները փակվել են, մետեղում է հիվանդանոցը, այդ Գյումրի կենտրոն ասած տեղը, նո ինչ որ տեղ երևի ճիշտ է, որպեսզի գումարի օպտիմալացման տեսակետից, որ 100 հիվանդանոց պահելու տեղը մետեղ մեղնի, մարդիկ էլ երտան որակյալ, նո ճակերտավոր կամ հնարավորության չափ որակյալ բժշկական ծառայություններ մետեղ ստանան, հիվանդանոցից հիվանդանոց չերտան, բայց մյուս կողմից էլ այնքանով է դիք վնասակար ու ապացնի, որ դե վերջը փակվելու դեպքում, ինչ որ կատակլիզմների դեպքում, խոսքի երկրաշարժի, հոսանքա զրկում է, ինչ բոլորը սաղ մետեղ է, էլի քաղաքը բժշկական ծառայություններից վարգանապես կզրկվի։ Հիմա թե որն է ճիշտ տարբերը, չեմ կարնասը, որովհետև ես մասնագետ չեմ, ինձ իրավունք չեմ վերապահել ոչ մասնագիտական կարծիք արտահայտելու, չնայած հայ ժողովուրդը այդ խասյատը ունի, մի մեր ես ռոլի գնայողներից ում հարցնես, իրանք էլ տնեց ոնք երեխեքից հետ բռնած սաղնել պետությանը ղեկավարելու ձևի սկսած մինչև ոսկի արտաքին քաղաքականություն, իրանց ոչ միայն սեփական կարծիքը ունենան, այլև քսենոր էսը ճիշտ է, էլի այսինքն ինչ որ ձև մենք սաղս էլ պրոստը կարծիք արտահայտել չենք կարնա, էլի քսենք որ всё էս է ճիշտ ու всё իմ կարծիքս գոյությունի ճիշտ է ու սխալ մնացած բոլորի կարծիքը, որը սխալ է։ Так. Շիգեն բանի տունը նե գիտեք, չէ՞ նկարել եմ այստեղ։ Ֆրանսիա երկրորդ կնգա է կինոյի մեջ։ Մանուշներ, վարդուշներ, որ կարա։ Դեր է նկարած։ Ահա, ես էլ դիա։ Տարածքներ են էլի։ Այս փողոսը Տերյան փողոսն է։ Սլաբոդկա ենք։ Շատ ու շատ անգամ նկարած փողոց։ Տարվա բոլոր եղանակներին հաջարվում է։ Շարունակությունը, որովհետև գիտեք, սկանեմ տեղը այդ միկրոյի այդ հատվածը
ճամփեն միակողմանի է։ Թուրքի մայլա։ Ռոբուս ջան, եկանք Թուրքի մայլա, ստեղ էլ նկարած 1000 անգամ նկարած, 100 անգամ ցուցադրած, այն բաները չեմ ուզել էլի նկարեմ։ Մարդից մենք էլ ես ասեմ, զզվծերից իր նույն տեղը էլ մեր քաղաքում ի՞նչ տեղ չկա։ Ես ժողով չա մեր քաղաքը, մեր ունեցածը, մեր հարստությունը։ Էլ չի շարունակեմ, ինչպես էր մեր քաղաքն այսօր, լավ մնաք, ձեր բոլորի տարին շնորհավոր եղնի, չայ խմեք, չի մնաք, ամենայն բարիք, ինչ նոր հանդիպումներ եթերում։